Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Քանի որ ամբողջ աշխարհը արդեն սկսել է արհեստական ինտելեկտով վերականգնել հայտնի մարդկանց կերպարները, ես կարծում եմ, որ մեր հաղորդման հաջորդ հյուրերը լինելու են Չինգիս Խանը, Իվան Ահեղը, Ներոնը եւ մեր հարևան Ալբերտ Պապին։ Կարծում եմ, շատ կրակոտ խաղ կունենանք։ Իսկ մինչ դուք կոմենտներում գրում եք հյուրերի ձեր տարբերակները, մենք սկսում ենք «Այլ կերպը»։ Այսօր իրար հետ նույն թիմում խաղալու են երգիչ Սարո Գևորգյանը, այլ կերպ ասած մարդ, որը ուզբեկերեն երգել է, բայց շնորհակալագիր ստացել է Ղազախստանի նախագահից։ Ծափահարենք Սարոյին։ Եվ կոմպոզիտոր Լիլիթ Նավասարդյանը, այլ կերպ ասած մարդ, որը մինչև Եվրատեսիլը Հայաստան չբերի, չի հանգստանալու։ Ծափահարենք Լիլիթին։ Իսկ նրանց դեմ կխաղան երգիչ Սամվել Մալոյանը, այլ կերպ ասած հայկական Բրեդ Փիթ ու կեսը, ինքը համ էլ երգում է։ Ծափահարենք։ Եվ Լյով Խուրշուդյանը, այլ կերպ ասած ռեժիսորների երազանքի դերասան, թրաշով գանգստեր է, թրաշված գանգստերի հոգեբան։ Ծափահարենք Լյովին։ Իսկ հաղորդումը կվարի Տարոն Իսպիրյանը, այլ կերպ ասած մարդ, ում կյանքում ամեն ինչ շատ լավ է ու մոտակա 5 տարին հաստատ լավ է լինելու։ Այս ինֆորմացիան պարզապես ինձ նախանձողների համար, Ռաֆայել Երանոսյան ջան, ողջույն։ Բարի երեկո, սիրելի ընկերներ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Շատ լավ։ Տեսնում եմ, որ ընդհանրապես լարված չի Լյովը։ Բացարձակ։ Բացարձակ, որտեվ գյումրեցի է, իսկ գյումրեցիները այստեղ շատ լավ են հանդես եկել այլ կերպում։ Ես գիտեմ, որ բոլորդ խաղում եք այլ կերպ, նամանավանդ Լիլիթ, դուք եւ Սարոն, իսկ նյարդային խաղացողներ եք, ներվային խաղացողներից եք դուք Լիլիթը կարծում եմ չհանգի։ Խնդրում եմ, ինչ էլ պատահի, այս ժամից ոչ ոք չկպնի, որտեվ էս մի հատն է, ժողովուրդ ջան։ Okay։ Սամվել, իսկ դուք Լյովի հետ գիտեմ, բացի նրանից, որ ընկերներ եք, նաև լավ խաղընկերներ եք այլ կերպում։ Այո, այո, ամեն շաբաթ երեկո մենք ունենում ենք այտենց Մեր մոտ հավաքույթներ։ Ուրբաթ երեկո է։ Ամեն ուրբաթ երեկո մենք ունենում ենք, այո։ Շատ լավ, ընկերներ, ես ձեզ մաղթում եմ լավ խաղ։ Դուք կարող եք ինձ հետ համաձայն չլինել, ես մաքսիմում արդար եմ, բոլորիդ օգնում եմ, ամեն ինչ անում եմ, որ ստացվի խաղը, բայց կարող եք համաձայն չլինել, կռիվ անել, ընդհանրապես իմ, ինչպես ասում են, վեճը չի, որտեվ ես ստանում եմ աշխատավարձ, սիրելի ընկերներ։ Շնորհակալություն, որ այսօր իմ հյուրերն եք։ Սկսում ենք այլ կերպը, ես հնչեցնեմ առաջին փուլի կանոնները ու սկսենք այս մեր հրաշալի խաղը։ Գնացինք առաջին փուլ։ Առաջին փուլ, խաղում ենք այլ կերպ։ Մասնակիցներին տրվում են քարտեր, որոնցից յուրաքանչյուրի վրա գրված է 7 բառ։ Նրանք պետք է 1 րոպեում կարողանան թիմակցին բացատրել այդ բառերը այլ կերպ, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Բացատրելիս քարտի վրա գրված բառերի հերթականությունը պահպանելը պարտադիր չէ։ Եթե քարտի բոլոր 7 բառերը գուշակել են, իսկ ժամանակը դեռ չի սպառվել, մասնակիցն իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը 1 միավոր է։ Շատ հեշտ է առաջին փուլը, ընդհանուր առմամբ բոլոր փուլերից ամենադյուրինը, որ դուք ավելի հաճախ եք խաղում։ Հիմա պետք է որոշենք, ով է սկսում առաջին փուլը, քար մկրատ թուղթ խաղի շնորհիվ, ով կմրցի ձեր թիմից, Սարո, քար մկրատ թուղթ, ով է լավ։ Խաղաս, Սարո։ Լյովը ու Սարոն, գնացինք, աչքերը փակ է խաղում Լյովը, նայեք։ Գնացինք, 3, 2, 1։ Հ, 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 շերը, ֆենը, ըհ, սենտերինա, ըհ, Լյովան հաղթեց, առաջին հաղթանակը դուք տոնում եք, կարող եք որոշել, դուք եք սկսում, թե կզիջեք հակառակորդին։ Թող սկսի Լիլիթը։ Շատ լավ, մաղթում եմ լավ խաղ, գեղեցկուհի, ինչպես ձեր երաժշտությունն է, եթե այդպես խաղաք, կլինի ուղղակի իդեալական խաղ, որտեղ ձեր երաժշտությունը իդեալական է, Լիլիթ։ Լավ եմ ոգեշնչում։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Իրականում սա ուղղակի խոսքեր չեն, բոլորս գիտենք, թե դուք ինչ տաղանդավոր եք, բայց այլ կերպում շատ տաղանդավոր մարդիկ շատ անտաղանդ խաղ են ցույց տվել։ Հիմա տեսնենք ինչ է սպասվում ձեզ, սիրելի Լիլիթ։ Ես ձեզ տալիս եմ 1 րոպե, մաղթում եմ թույն խաղ։ Այլ կերպը սկսում ենք, սիրելի ընկերներ։ Գնացինք, 1 րոպեն տրված է։ Դասարանի երեխեքին ուր են տանում, որ Դպրոց։ Չէ, խմբով որ հավաքում տանում են։ Էքսկուրսիա։ Նկարներ որ Ինչ են նայում, որ սենց տարբեր էքսպոնատներ կա դրված, Թանգարաններ։ Ճիշտ է, ճիշտ է, թանգարան։ Ինչ ենք վերցնում գումարի տեսքով բանկից, որ ծախսենք, որ մեքենա առնենք, որ տուն առնենք։ Վարկ։ Ճիշտ է։ Էս ինչա։ Չի կարելի այդպես ցույց տալ, խնդրում եմ, անցեք հաջորդ բառին։ Okay։ Մարդ, ով խոսել չգիտի եւ չի լսում։ Խուլ։ Եվ Խուլու համար։ Ճիշտ է, հաջորդ բառը։ Մարդ, ով քո համար շատ թանկ է, ոնց ես իրան դիմում։ Ընկեր։ Չէ, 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 որ ասում ես։ Ինչ ես դու իրեն անում։ Ինչ ես ասում։ Սիրում, սիրել։ Այո, ճիշտ է։ Ապրես։ Ճիշտ է։ Ահա, բոլոր մարդիկ ունեն լավ կողմեր եւ վատ։ Վատ կողմ։ Վատ ինչ է Դրա կոչվում։ թարգման Ստոպ, այլ ժամանակն ավարտվեց։ Սկզբի համար վատ Լավ է։ չէ, դուք դեռ կբացվեք։ Չէ, թերություն։ 4 միավոր Թերություն, մասնակցեցիք։ Եկեք ծափահարենք հակառակորդին։ Ապրես, Սարո։ Սամվել եւ Լյովա։ 4 միավորը ընկերներ։ Առաջին փուլի համար, երբ որ խաղաքարտից 7 բառից 4-ը գուշակում եք, դա պրոգրեսը դեպի լավն է, այսինքն մեծ մասը գուշակել եք։ Շնորհավորում եմ ձեզ։ Կարող եք խաղաքարտը առանձնացնել, առանձին դնել, այո, որտեղ որ կցանկանաք։ Լյովա, հերթը ձերն է։ Տեսնենք Լյովան ինչպես հանդես կգա։ Սկսեմ։ Սկսեք։ Գնացինք, 1 րոպեն տրված է։ Ինչ ենք, ոտնաման, ինչ է դա։ Կոշիկ։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Կնճիթով։ Փիղ։ Ճիշտ է։ Աշխատող հակառակը։ Շեֆ։ Գործազուրկ, չէ, ղեկավար։ Գործա։ Գործադիր, Գործա, Աստված տվողինա։ Տալ բառը օգտագործել եք, անցեք ճիշտ է։ հաջորդ բառին։ Ինչ տարիներ են որ Ձեր Մանկության։ Ինչ տարիներ։ Մանկու Մանկու երկար։ Մանկության չէ, մանկություն։ Մանկություն։ Հա, ճիշտ պատասխան իրականում ճիշտ։ Ինչ մեքենա, ոստիկանություն, շտապ օգնություն 103-ը, էլի։ Մեքենա բառը օգտագործել եք, անցեք Վայ։ հաջորդ բառին։ Վրցինով Նկարել։ Ճիշտ է, Ճիշտ է։ Քիչ ցույց տվեք, ժեստերից զգուշ եղեք։ Տարբեր ինչեր ա բերում ինչ որ մեկի մասին։ Ինֆորմացիա, Որը բան ա, ճիշտ է։ Ասենք ճշմարտություն, Չէ, այն որ ասում ա ինչերով խոսիր, բանով խոսիր, այտենց հստակ չեմ կարող ասել։ Ժամանակը սպառվեց։ Երեք հատ է։ 3, մենք չէ, մենք 4 4 միավոր, կոշիկ, Չորս, չորս։ փիղ, մանկություն եւ նկարել։ Գործատու բառը չկարողացաք, Գործատու։ այնտեղ էլ բառարմատներ օգտագործեցիք։ Դու ես մեղավոր, ես կասեի։ Բայց 4 միավոր հավասար խաղ Հավասար են, ընկերներ։ Եկեք ծափարենք Լյովային եւ Սամվելին։ Ես եմ։ Հա, ես օգնելու եմ բոլորին, Սարո, ես ընթացքում զգացի ինչ-որ բողոքի նոտա։ Մի փոքր։ Բոլորին եմ օգնելու։ Բոլորը իմ ընկերներն եք, երբ որ իմ հաղորդման հյուրն եք, հենց որ դուրս եք գալիս, էլ ոչ բարևում եք, բայց քանի այստեղ եք ընկերներ, մենք բոլորս ընկերներ ենք։ Դրա համար ձեզ Այո։ էլ կօգնեմ, Սարո ջան, մի տխրեք։ Մաղթում եմ լավ խաղ։ Դե Սարժ ջան, Շնորհակալ եմ քեզ տեսնենք։ Քեզ տեսնենք։ Գնացինք։ 1 րոպեն տրված է։ Տունը ինչ ունի։ Դուռ, Լուսամուտ, ինչ գրական։ պատուհան, Ահա, ապրես։ Տուն, ինչ որ տուն, որ գրանցում ես քո վրա, դա քո ինչն է։ սեփականություն, Ապրես։ Ճիշտ է։ Որտեղ են գնում շորերը կարելու ու մոտ։ դերձակ, Ապրես։ Ճիշտ է, բրավո։ Հոգեբան, Բան բառը օգտագործել եք։ ինչ փակ, փակ, բաց, Այո։ Ահա, ու մենք ինչ ենք իրար ուղարկում։ բացիկ, Չէ, Բաց, երկու բառից է բաղկացած։ բաց, տեքստ, Չէ, չէ, ինչ ենք ուղարկում մեկին, ինչ որ մեկին։ Բացիկ։ Չէ, Ինչ ես գրում, այն որ բանակից հա, ինչ ես գրում ու ուղարկում, բանակից սիրած աղջիկը որ ուղարկում էր։ նամակ, Ապրես, ահա, ու կպցրա իրար։ Երկու բառ։ Բաց նամակ։ Ահա, Այո, ճիշտ է, բրավո։ Տես օգնեցի։ Հիշում ես։ Այտենց ծաղիկ կա։ ծնծաղիկ, Չէ, մանուշակ, կակաչ, Չէ, մի րոպե, նարգիս, կարամ Չէ, yeah, stop, ժամանակը ավարտվեց։ Ի՞նչն էր ուզում Ի՞նչն բացատրել, էր։ գլուխ կոտրուկ։ Հա։ Ո՞րն է Մի հատ ծաղիկ։ տենց ծաղիկ կա դաշտային։ Հա։ Բայց լավ էր։ Չէ, շատ լավ էր։ Լավ էր, չէ՞։ Լիլ, Շատ լավ գոհ էր, ես։ Դուք գուշակեցիք 4 բառ։ շատ, Սարժ ջան, ես այսքան չէի սպասում։ Հա, լուրջ, բառարմատ օգտագործեցիք նյարդաբան բառի մեջ, բայց 4 միավոր շնորհավորում ենք ձեզ։ Կարող ենք ծափարել։ Տեսեք ինչ լավ հակառակորդ է, միանգամից առանց ասելու։ Միշտ պատրաստ։ Ընդհանրապես լավ կլինի իրար ծափահարեք առանց իմ ասելու։ Անպայման։ Մենք հայազգով պիտի միշտ իրար ծափահարենք։ Սամվել, Այո։ շատ լավ խաղընկեր ունեք, շատ պոզիտիվ։ Տեսնենք բացատրելուց ոչինչ, տեսնենք գուշակելուց ինչպիսին են, հա։ Ձեզ տալիս եմ 6 հատ 10 վայրկյան, լավ է ձեր համար։ Հրաշալի։ Գնացինք։ Ժամանակը տրված է։ Քիթ բերան, Ականջ, Ճիշտ է, բրավո։ ֆլորա ֆաունան, դա ընդհանուր կոչվում է։ Այո։ բնություն, Այո, ճիշտ է, բնություն։ Երբ մարդ չունի դա, ինքը վատ արարքներ է գործում։ խիղճ, Ճիշտ է, բրավո, ինչ լավ ես բացատրել։ Երբ դու ունես ինչ-որ լավ անցյալում եղած պատմություններ, դա ինչ է։ Հիշողություն։ Ճիշտ է, Շնորհակալություն։ բրավո, շատ լավ են խաղում։ Մենք ֆիլմ ունենք հայկական, երկու բառը սկզբից ու երգը։ Ալբերտ Մկրտչյան։ Մեր մանկության Երգը երգը, հին օրերի երգը։ Հին մենակ երգը հանեք։ Հին օրեր։ Ճիշտ է, բրավո։ շատ լավ։ Ինչի վրա են դնում Ձեռքով սպասավորները, երբ որ իրանք ինչ-որ բան մատուցում են։ Սուրճ ինչի վրա են։ Այո։ Այո, ճիշտ է, սկուտեղ։ Եվ հաջորդ բառն ենք ասում, ասում ենք հաջորդ խաղաքարտին։ Եթե կարող ենք։ Հայերեն է, հայերեն է։ Հա, հայերեն է այդ։ Ես չգիտեմ այս բառը։ Մի վայրկյան։ Դուր էլ է, ոչ։ Մի վայրկյան։ Ստոպ, ժամանակն ավարտվեց, վերագրել։ Այն որ ինչ-որ բանը վերագրում ես, ինչ-որ ափսոս, դուք ընկաք թակարդը մեր դու վերագրելը չգիտես։ Խաղը գրողների կողմից։ Ես ուղղակի վերագրում եմ հիմնականում դրա համար։ Այո, բայց 6 միավոր։ Տեսաք ինչ հանգիստ 6 միավոր կորզեց։ Շատ ապրեք Սամվել։ Քանի որ մեր առաջին փուլը ունի երկու շրջան, կրկին Լիլիթ ձեր հերթն է։ 1 րոպեն տրված է ավելի տեմպով խաղենք մաղցում, գնացինք։ Որտեղ ենք ուտելիք պատրաստում։ Խոհանոցում։ Ճիշտ է։ Ապրես։ Բարի Հրեշտակ, փերի, բարի Ճիշտ է, փերի։ փերի, ճիշտ է։ Ապրես, ինչ ենք նայում մենք, որ Օսկար ա ստանում։ Մրցանակաբաշխություն։ Ավելի կարճ, տարբեր։ Մրցանակ։ No, Չէ, no, չէ, no, no, ինչն no։ ենք նայում հենց։ Հա, վայ, անցի առաջ։ Ֆիլմը չէ մյուսը։ Գրեմի։ Չէ, ֆիլմը, չէ Կինո, մյուսը։ Անցեք Կինո, կինո։ Կինոն ասել եք, չենք հաշվում, ճիշտ Հա, է, մի հաշվեք, հա։ անցեք հաջորդ բառին։ Որ առավոտ արթնանում ես, ինչ ես ասում։ Բարի լույս։ Ճիշտ է, Ապրես։ բրավո։ Մեր հայտնի, որ Այվազովսկին ով էր։ Նկարիչ։ Ինչ նկարիչ։ Ծովանկարիչ։ Ապրես։ Այ, իջը հանում ենք։ Ծով։ Ծովանկար։ Այո, ճիշտ է։ Ապրես, ըհը։ Կա դրամա եւ Բայ հումորային, ինչ են ասում դրան։ Հումորային ֆիլմերի Ինչ ժանր բան են, ինչ ժանր ա դա։ Կամ այդ Չէ, այդ բառ, այդ Դրա հայերենը։ ասեք, ստոպ, ափսոս, Աստվածային։ կատակերգություն։ Աստվածային Դե մենք կատակերգություն։ Շատ ստաբիլ կոմպոզիտոր է ընկերներ, միշտ Էլի լավ չորս։ երգեր է հանում ու միշտ 4 միավոր է հաստակում ու միշտ 4 տեղն են գրավում։ Շնորհավորում եմ 4 միավորի համար, Լիլիթ։ Լավ է։ Իրականում կյանքում ստաբիլությունը շատ կարևոր է ու շատ լավ բան է։ Բայց մենք ձգտում ենք առաջին։ Այո, միշտ ձգտեք, միշտ ձգտեք։ Այնպես որ մենք 6 պետք է հավաքենք գոնե։ Գոնե։ Բայց ինքն էր 4 նախորդին հավաքել։ Հա, բայց ես նախորդը 6 էի հավաքել, դրա համար Դե, այստեղ ստաբիլություն էլ որ դու պահելու ես, համար։ ամենալավը Էդ խաղում։ ինքն է հիմա խաղում, դու չէ։ Ինչքան սիմպո է, այդքան էլ լավ է խաղում Լյով ջան, դու էլ ինչքան սիմպո ես, այդքան ես լավ խաղում։ Ես որ 4 միավոր։ Շատ սենց, Ես, շատ սենց կատակներ սկսեցի, Ասեիք շատ։ իրան չլսեր գոնե, ես գիտեմ իրականությունը։ Շատ լավ, Լյով Բոլորը ջան։ իրականություն տեսնում են, խնդիրը այդտեղ է։ Այո, այո։ Մաղթում ենք ձեզ լավ խաղ, տալիս ենք 60 վայրկյան։ Իմիջիայլոց ձեր սանրվածքը շատ լավն է, եթե տենց խաղաք 40 միավոր կտանեք։ Այդ էլ լավն է ձեր սանրվածքը։ Գնացինք, պատրաստ եք։ Այո։ 1 րոպեն տրված է։ Մութ հակառակը։ Լույս, Ճիշտ է։ Ինչով է անցնում ուտելիքը։ կերակրափող, Երև ավելի։ Ուրիշ Կոկոս։ ձև։ Այո, Ահա, ճիշտ ճիշտ է։ Որ վարկ ես վերցնում, ինքը ունի 21.1, տոկոս, ճիշտ է։ Ճիշտ է, բրավո։ Հականիշ, հոմանիշ։ ճիշտ է։ Նիշ բառը օգտագործել եք։ Հա։ Կներեք։ Լսի, կա, տենց բան կա, ջուր, հող, ինչ կա, էլ տենց օդ։ Գազային, Չէ, գազային, որ կրակ, ճիշտ է։ Երկու բառ Հիմա եք բայց որ երբեք չի հանգում։ անմար կրակ։ Ճիշտ Ճիշտ է, բրավո։ Երբ սողոսկում է մարդը իր ձեռքով։ Ջեպքիր, ջեպքիր։ Ջեպքիրի հայրը, ուրիշ ջեպքիրի Ջեպքիր, Նայ, ուրիշ Պետք է բառ ասել ասա։ այդ բառը։ Չէ, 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 այդ ջեպը ուրիշ ձև ոնց է լինում։ Հայրը։ Հայրը ոնց է։ Գրպանակիր, Հայրը, գրպանա, գրպանա, շորտ։ Այն որ Գրպանա- բանի ինչ։ այն որ նյարդերս արդեն ինչ ա եղել։ Մեղին է տվել, հատել է, գրպանը, Այո, Ճիշտ է։ Ճիշտ է, բրավո, եւ Երգել, Պարել, ճիշտ է։ Ճիշտ է, եւ չեք կարող ասել հաջորդ բառին, որովհետեւ դուք օգտագործել եք բառ արմատ հոմանիշի ժամանակ, ասել եք հականիշ։ 6 միավոր եք վաստակել, շնորհավորում ենք։ Ես ասում էի, չէ՞։ Ավելի սիմպոյացաք դուք մեր Հելենայի, հա, աչքին, Լյով ջան։ Հելենայի, հա։ Շատ ապրեք, 6 միավորը շատ լավ թիվ է։ Սարո, տեսեք ինչ լավ են խաղում ձեր կողմից աջ եւ ձեր դիմաց նստած մարդիկ։ Այնպես որ մաղթում եմ լավ խաղ ձեզ, ես ձեր կողմից եմ, Սարո ջան, գնացինք։ Կատակ եմ, բոլորին ես բաներ ասում։ Ոնց է սա անում եմ, թարս մի նայ։ Գնաց։ Պատրաստ եք։ Այո։ Գնացինք, 1 րոպեն տրված է։ Պար, Երգ, ահա։ Տունը դուռը ինչով ենք բացում։ Բանալի։ Ապրես։ Ճիշտ է։ Ինչ տղամարդ, կրքոտ, Այ դրա Կարճ։ կարճը։ գիրք, Ճիշտ է, ապրես։ բրավո։ Վայ։ մյուս ասը, Որ ինչ որ բան ա լինում, ինչ ես լինում։ անհանգստանում, Դրա մի ինչ է Ինչ ես մատնվում։ ինչ ես մատնվում։ պանիկա։ Այ դրա հայերեն։ Դրա հայերենը։ Հո, չէ, մյուս Լավ, օքեյ, ինչ որ բան որ խոսում ես, ինձ ինչ ես անում։ Ինչ որ մեկի մասին, որ երեկվանից բանից։ Անհանգստանում։ Չէ, երեկվանից բանից ինչ որ գալիս եմ ձեր տուն պատմում, խոսում ենք իրար հետ։ Պատմել եմ, օգտագործեք, Վայ, բառը ասեցիք։ Վայ, վայ, վայ։ Բարձրացեք վերև։ Այստեղ կա լավ բառ։ Մի րոպե։ Երգ, Երգ, երկու բառանի։ Ահա, ահա։ Մեր, այն որ Երգի պարի անսամբլ, Հայրենական պար, ոնց կլինի ուրիզը։ Հա, Ամեն ձև Լիլ։ օգնում եմ Բերդ։ ես։ Չէ, դե ինչ են ասում։ Ժամանակն ավարտվեց։ Լիլիթ, խուճապ բառը, որտեվ դուք խուճապի մատնվեցիք։ Խուճապ, պանիկա, Այո։ խուճապ։ Պանիկ։ Պանիկան խուճապն է Այո։ Այո, խուճապն է, դուք վաստակեցիք 3 միավոր, բայց չենք տխրում, առջևում կան լավ փուլեր, դուք վստահ եմ դեռ կհասցնեք լիքը միավորներ վաստակել եւ եզրափակում ենք առաջին փուլը։ Սամվել, հերթը ձերն է։ Մաղթում եմ վատ խաղ։ Գնացինք, 1 րոպեն սկսված է։ Խմորը ինչից են պատրաստում։ Ալյուր։ Շնորհակալություն։ Երկնքից Աստղեր, չէ, բերեն, բերեն։ ամպերը երբ որ կուտակվում են, ինչ է առաջանում։ Կարկուտ։ Չէ, պլազմայի տեսքով է այդ մեր երկիր գալի։ Մառախու, Չէ, պլազմայի տեսքով է գալի, լույս է բերում իր հետ։ Ամպերը որ կուտակվում են։ Անձևի ժամանակ է լինում։ Հա, ծիածան։ Ամպերը որ խփում են իրար, ինչ է թռնում։ Ինչ, երբ որ ձայնը, Կայծակ, կայծակ։ մենք հագնում ենք դա մեր Վրա։ Առօրեական զգեստ։ Ուրիշ բառ, ավելի տեմպով, Սամվել, ավելի տեմպով։ Երբ մարդ ունի շատ գեղեցիկ Արտաքին։ մարմնի Կառուցվածք, ուրիշ ձև, կազմվածք։ Ճիշտ է, Շնորհակալություն։ բրավո։ Սամվել տեմպ։ Սամվել, տեմպ։ Արծիվը չէ, մի քիչ ավելի Բազ է։ չէ, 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 ավելի բան ա ուտում ինքը, մնացած կենդանիներն ա ուտում, սատկած։ Ագրավ։ Չէ, այդ տառով ա, բայց մի քիչ Անգղ։ Ճիշտ է, Շնորհակալություն։ բրավո։ Երբ ես վերցնեմ հեռախոսը եւ քեզ Նկարել։ Ստոպ։ Ժամանակն ավարտվեց։ Նկարահանել բառն էր։ Դե լավ։ Դուք վաստակեցիք 4 միավոր, ինչը բալանսի է բերում ընդհանուր խաղը։ Եկեք ինքներս մեզ ծափարենք, արդեն ժամանակն է ընկերներ, որովհետև առաջին փուլը հաղթահարված է։ Եկեք հնչեցնեմ առաջին փուլի արդյունքները։ 15-20 հաշվով առայժմ առջևում են մի փոքր առավելությամբ Լյովան եւ Սամվելը, եկեք ծափահարենք։ Եկեք ծափահարենք նրանց։ էլի։ Ընդամենը 5 միավորի տարբերություն, Ծափահարենք նրանց։ ինչը լավ է։ Գնանք երկրորդ փուլ, այս ժպիտները պակասեցնենք նրանց դեմքից, ընկեր։ Սիրելիներս, մենք հասանք երկրորդ փուլ, առաջին փուլը բավականին լավ էր, լիքը միավորներ վաստակեցին, տեսնենք այս փուլում ինչպես հանդես կգաք, հնչեցնեմ փուլի կանոնները։ Երկրորդ փուլ, խաղում ենք մեկ բառով։ Մասնակիցներից յուրաքանչյուրն իր թիմակցին պետք է մեկ բառով հուշի քարտի վրա գրված բառը, եթե հաջողվի թիմը կստանա 5 միավոր։ Եթե չհաջողվի, խաղի իրավունքը անցնում է հաջորդ թիմին։ Մյուս թիմի մասնակիցը կարող է ավելացնել եւս մեկ հուշող բառ, որպեսզի իր թիմակիցը կարողանա գուշակել։ Եթե հաջողվում է, նրանց թիմը ստանում է 4 միավոր։ Եթե չի հաջողվում, խաղի իրավունքը կրկին անցնում է մյուս թիմին, այսպես 4 անգամ, եւ ամեն անգամ միավորների քանակը նվազում է։ Ընկերներ, բարդ փուլ է, սակավաբառ, ինչպես ասում են, մեկ բառից ավել իրավունք չեք ունենալու, մենակ հնչած բառերը կարող եք օգտագործել ի շահ ձեզ եւ հիշեք, որ բառարմատներ չի կարելի օգտագործել։ Եթե օգտագործեք, միանգամից իրավունքը կանցնի հաջորդ մասնակցին ու ես կասեմ, որ բառարմատ է օգտագործվել ու կօգնեմ հակառակորդ թիմին այդ իսկ պատճառով։ Այնպես որ խնդրում եմ համակ ուշադրությամբ, ուշադիր եղեք ամեն բառ հնչեցնելուց։ Շնորհակալություն։ Իսկ քանի որ հաշվի մեջ առայժմ, չասենք պարտվում են, ասենք զիջում են Սարոն եւ Լիլիթը, պետք է նրանք սկսեն երկրորդ փուլը։ Ով կսկսի, Սարո, դուք կվերցնեք ձեր վրա այս պատասխանատվությունը, թե կզիջեք Լիլիթին, որպես իսկական։ Լիլ, արի դու սկսել է։ Լիլիթ, կարդացեք բառը, Սամվել, խնդրում եմ, դուք չնայեք, մեկ բառ հնչեցրեք ընդամենը։ Մաքրություն։ Դրեք խաղաքարտը, շատ ապրեք, կարևորը հասկացել եք կանոնները։ Մտածեք, ունեք 8 վայրկյան ունեք։ Հիշեք, որ այնտեղ բարդ բառեր են, Սարո։ Կարայի ավելի հարմար բառ ասեի, ինչ Խնդրում եմ, ուրիշ բան մի ասեք, էլի Լիլիթ ջան, հա։ Սարո, դուք ունեք 2 վայրկյան մտածելու համար։ 1 2 3 չեմ կարող հələ որ ասեմ, չեմ ուզում սխալվեմ։ Չունեք ոչ մի բառ, Սարո։ Դեռ ոչ։ Խաղաքարտը խնդրում եմ փոխանցեք Սամվելին։ Սամվել, կարդացեք բառը։ Հնչել է մաքրություն բառը։ Կարդացեք բառը։ Կարող եք մաքրություն բառին ավելացնել եւս մեկ հուշող բառ եւ ոչինչ ավելին։ Սարք։ Սարք։ Մաքրություն սարք։ Լռություն։ Ես Չեք ասեմ։ կարող։ Չէ, ձեր հերթը չէ։ Ես կտամ Ես- իրավունքը։ ես Ես երբ որ իմացա։ իրավունքը կտամ, լռություն սարք։ Փոշեկուլ, Այո, ճիշտ է։ 4 միավոր վաստակեցին։ բայց մենք Աբսուրդ։ Մենք Տեղից գոչել եւ գոռալ չկա։ Ես պետք է օքեյ։ տամ իրավունքը, խնդրում եմ հանկարծ չհնչեցնեք բառը, եթե անգամ գիտեք, մինչեւ ես իրավունքը չտամ։ Շնորհակալություն լավ խաղի համար։ Լավ ենք սկսել երկրորդ փուլը, ցավոք առայժմ դուք էլի զիջում եք, բայց մենք դեռ ունենք խաղաքարտեր։ Լյովա, հերթը ձերն է, խնդրում եմ կարդացեք բառը, Սարո, խնդրում եմ չնայել այնտեղ ինչ է գրված։ Դե ասա է մի բառով։ Ունեք 8 վայրկյան մտածելու համար։ Նա կարող են երգել լա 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 լա։ Չէ, ավելի ինչ որ։ Ունեք 2 վայրկյան, Լյովա։ Եվ հենց հիմա պետք է հնչեցնեք բառ։ Քրտնել, Վաու։ Դուք ունեք 8 վայրկյան չորանալու համար։ Մարզասրահ։ Ոչ, ոչ, դուք սխալվեցիք, խնդրում եմ Ինչ խաղաքարտը ասեց, ես չլսեցի։ մարզասրահ։ Սարո, կարդացեք, հնչել են քրտնել եւ մարզասրահ բառերը։ Եվս մեկ բառ։ Քրտնել։ Պետք է քրտնել բառը։ Քրտնել, Մարզասրահը պետք է, ինչ որ տեղ պետք է։ Եվս մեկ բառ։ մի րոպե։ Մի րոպե Մի հատ չունեք, լավ մի մտածեմ։ 4 վայրկյան ունեք։ 2 վայրկյան հնչեցրեք։ Տուն։ Քրտնել տուն։ Տուն, օքեյ։ Քրտնել տուն Ուրիշ բան մարզասրահ։ Տուն։ Ունեք 8 վայրկյան Լիլիթ մտածելու։ Քրտնել, տուն, լիլ։ Քրտնել ամենտեղ կարող է։ Խնդրում եմ լռել արդեն, Սարո ջան։ Լիլ։ Եվ քրտնել տուն մարզասրահ։ Լիլ։ Հենց հիմա պետք է հնչեցնեք։ Հոգնել։ բառ։ Ինչ։ Հոգնածություն, Չէ, ոչ։ Վերադարձեք։ Չէ, վերադարձեք, դեռ ունենք ժամանակ։ Հա, ճիշտ է, հա։ Լյովա, Լյով։ հիշում եք ջան, ինչ բառեր խնդրում եմ են աչքերով հնչեցնում։ Քրտնել, չհասկացնել ինձ։ մարզասրահ եւ տուն։ Եվս մեկ բառ կարող եք ասել։ Ես հաջորդը գիտեմ ինչ եմ ասել։ սարք, Վաու։ Վաու, վաու, սարքը այսօր կարծես թե օգնում է բոլորին։ Դուք ունեք 7 վայրկյան, Սամվել։ Քրտնել սարք, մարզասրահը, տունը, տան մեջ ինչ սարք է որ կարող է Քրտնել։ Այո։ քրտնել։ քրտնել տուն, Լռություն։ սարք։ Ես խեմ ասում։ Մի խոսացեք, ես Ես գիտեմ ինչ քեզ կասեմ։ Շոգեբաղնիկ, Ոչ, շոգեբաղնիկը չէ, վերադարձեք եւ վերջին հնարավորությունը խաղաքարտը գուշակելու։ Լիլիթ, կարող է դուք ունեք բառ առանց հուշման։ Արի մի հատ ասեմ, նոր ասա։ Որ ասեմ Որ ինչ-որ ասեք, վերջանում է խաղը, կամ Արի ես հաղթում եք, կամ ասեմ նոր։ պարտվում եք։ Բայց 3 միավոր կվաստակեք, եթե առանց հուշման, եթե հուշումով 2։ Լավ, օքեյ, որոշեք։ Ասեմ, Ասա։ հիշի։ Մի հատ սկզբից Ես կարանք, կասեմ հա, բառերը։ ասա։ Սարք, քրտնել, Մարզասրահ։ մարզասրահ, տուն։ Շոկ։ Շոգեբաղնիկ։ Չէ, Ասել էր, շոգեբաղնիկ բառը շոգեբաղնիկ։ հնչել է։ Ասել էր, հա։ Շոկ։ Շոգեբաղնիկ բառը նույնպես հնչել է։ Հիշի, սարք, քրտնել, Լռություն։ Ես կասեմ սարք, մարզասրահ, քրտնել, Գազօջախ։ լիլ, ասեցինք բառ։ Բառ ասեցիք։ չէ, չի ասել։ Չէ, բայց ասվել է։ Գազօջախ եք ասել։ Գազօջախ եմ Ոչ, ասել։ այնտեղ գրված էր օթորակիչ բառը, սիրելի ընկերներ։ Բայց ինչի շատ մոտ է։ քրտնել Բայց ինչի գրողը քրտնել։ տանի։ Օթորակիչ չի Շոկ, թողում քրտնել, էդի չի թողում։ Օթորակիչ։ Այլ կերպ ասած conditioner։ Հիմա մեզ են մեղադրում։ Իսկական։ Երկուսի։ Հա։ Քրտնելը սա խառնել է Բայց իրար։ ինչի։ Դե որտեվ արդյունքն է, ոչ թե օթորակիչը էֆեկտը։ ապահովում է, Արդյունքն է ոչ թե էֆեկտը, բայց կարող է շատ պատմի ասես, քրտնես։ Լավ ասեցի, չէ՞։ Ասա։ Կարող ասա։ է, ես չգիտեմ։ Շնորհավորում եմ ձեզ, անվավեր ճանաչվեց այս խաղաքարտը, կարող եք առանձնացնել։ Ընկերներ, եկեք ծափահարենք այս վատ խաղի համար բոլորին։ Հերթը ձերն է։ Սարո, կարդացեք այնտեղ գրված բառը, Լյովա, դուք մի կարդացեք առայժմ։ Խնդրում եմ արմատներից զգույշ լինել, երկար մտածել բառը ասելուց առաջ։ Եվ խնդրանք, եթե անգամ սխալվեն, մինչև իրավունք չտամ, ոչ մեկ պատասխանի իրավունք չունի։ Հիմա արդեն վախում եմ ինչ որ բառ ասեմ։ Մտածեք, երկար մտածեք։ Ռուսերեն բառերից զգույշ եղեք։ Ճանապարհ։ Ճանապարհ, ճանապարհ, Ճանապարհ։ Դրեք։ Ճանապարհ։ Երթևեկություն։ Ոչ, բայց լավ պատասխան էր, բայց ցավոք սրտի ոչ, խնդրեմ, փոխանցեք Լյովային խաղաքարտը։ Թե ինձ։ Չէ։ Հա, օքեյ։ Դուք պետք է գուշակեք, Սամվել։ Հնչել են Ֆիքսի։ ճանապարհ եւ երթևեկություն բառերը։ Քննա հիմա քնած, հա։ Դուք ունեք 3 վայրկյան, Լյովա։ Կանաչ։ Կանաչ։ Ճանապարհ, երթևեկություն եւ կանաչ, ինչ է այնտեղ գրված, կիմանաք։ Մայրուղի։ Ինչ։ Մայրուղի։ Ոչ, մայրուղի բառը չէ այնտեղ գրված։ Լիլ։ Երթևեկություն, ճանապարհ, Որը հիշեմ, որը չէ, դու դա ասա։ Բոլորը հիշի, բոլորը կապված է։ Կանաչ, իսկ դուք ինչ ասացիք։ Կանաչ։ Կանաչը դուք։ Կանաչ, Եվ դուք ասացիք երթևեկություն, մայրուղի։ Մայրուղի։ Բոլորը ընդհանուր Կանաչ, երթևեկություն, մայրուղի։ Կանաչ։ Կարմիր։ Լուսացույց։ Այո, բրավո! Բրավո! Տան-տարան, նա երգում ենք։ Ձրի նա երգում ենք։ Ինչ ենք երգում։ Ինչ ենք երգում։ Ետ նայիր ու տես, որ քեզ սիրում եմ, ետ նայիր ու տես, որ առանց քեզ տանջվում եմ, Միավոր ետ երգ նայիր ու տես, Սիրտս տառապում է, ետ նայիր ու տես, որ ես քեզ շատ սիրում եմ, առանց մեր սիրո մտնել է ողջ աշխարհը, առանց մեր սիրո դատարկ է ճանապարհը, առանց մեր սիրո իմ կյանքը ավարտվում է, ետ նայիր ու տես, որ ես քեզ սիրում եմ։ Բրավո, բրավո, տեսեք Հետո ինչ տեղ- լավ է անցնում ինձ Հետո համար։ տեղից։ Անվճար իրանք երբեք չեն երգում, մենակ ինձ համար։ Շատ ապրեք, երեք միավոր վաստակեցիք, շնորհավորում եմ Լիլիթ եւ Սարո, շատ լավ հասակ բառին, լուսացույց բառը հիշեցիք, բրավո, շատ ուրախ եմ ձեր համար, գոնե մի քիչ տարբերությունը փոխվեց միավորների։ Քիչ հո, Եվ եզրափակում ենք երկրորդ փուլը, Սամվել, հերթը ձերն է, կարդացեք բառը։ Էս էլ որ գուշակենք։ Ահա։ Մեկ բառ, զգուշ ենք լինում Հա, բառարմատներից։ ես։ Գնացինք։ Ունեք 4 վայրկյան արդեն։ Ա, 2 վայրկյան շատ է լարում։ Զանգ։ Զանգ։ Ունեք 8 վայրկյան մտածելու համար։ Հեռախոս։ Ոչ, ձեզ թվում է այդքան հեշտ բառեր է այնտեղ գրված։ Չգիտեմ։ Խնդրում եմ խաղաքարտը փոխանցել Լիլիթին։ Դպրոց։ Վայ, մի րոպե։ Զանգ, դպրոց, դասամիջոց։ Այո, բրավո! Բրավո, 4 միավոր։ Էս մի հատ էլ է երգ ուզում։ Լա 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 լա։ Հնչեց զանգը, հնչեց։ Ու հնչեց վերջին անգամ, վերջին։ Ու վերջին։ Շատ լավ, դուք վաստակեցիք 4 միավոր, շնորհավորում եմ ձեզ։ Երկրորդ փուլը նույնպես ճանապարհեցինք, շատ լավ փուլ ստացվեց, շատ ապրեք, բավականին շատ միավորներ վաստակեցիք, բավականին հետաքրքիր փուլ ունեցանք։ Այս փուլում հաղթող ճանաչվեցին Սարոն եւ Լիլիթը 7-4 հաշվով։ Դուք այս փուլը հաղթեցիք, իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 22-24, առայժմ մի փոքր առավելություն ունեն Լյովան եւ Սամվելը 22-24, բայց տարբերությունը փոխվեց։ Այդ երկու միավոր, Ծափարենք։ Երկու միավոր, երկու միավոր ընդամենը, բայց Դե անցել ենք բան։ բայց մենք գնում ենք երրորդ փուլ, որտեղ Երրորդ փուլ, էլի միավորների հնարավորություններ կան ու շատ լավ փուլ։ Գնացինք։ Գնանք երրորդ փուլ այս հրաշք մարդկանց հետ շարունակելու մեր խաղը, շատ լավ այլ կերպ ունենք այսօր։ Գնացինք։ Մենք հասանք երրորդ փուլ, խաղում ենք զիլ-զար խաղի զիլ քարտերով։ Յուրաքանչյուր քարտի վրա 4 բառ է։ Մասնակիցը պետք է ընտրի թեման և մեկ րոպեում իր թիմակցին բացատրի համապատասխան բառերը, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Եթե հաջողվում է մեկ րոպեում քարտի բոլոր 4 բառերը բացատրել և դեռ ժամանակ է մնում, իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը մեկ միավոր է։ Այս փուլում քարտերը բաժանված են որոշակի թեմաների։ Խոսում է հայ ֆիլմը, կրթություն և լեգենդներ ու առասպելներ։ Ընկերներ, ընդհանուր առմամբ թեմաները շատ լավն են։ Խոսում է հայ ֆիլմը ունի մի փոքր տարբերություն։ Ամեն գուշակած արտահայտությունը երկու միավոր է։ Այսինքն այնտեղ գրված է երկու արտահայտություն, ընդհանուր առմամբ 4 միավորի հնարավորություն։ Մաղթում եմ ձեզ լավ փուլ, սա ամենասիրածս փուլն է, այստեղ դուք կարող եք ընտրել, շփվել, որոշել ինչից եք լավ, ինչից եք վատ, այնպես որ մաղթում եմ լավ խաղ։ Միավորները առայժմ զիջում են Սարոն և Լիլիթ, ընդամենը երկու միավորով են զիջում։ Պետք է կրկին դուք սկսեք երրորդ փուլը։ Այս անգամ ով կսկսի ձեզնից, որոշեք։ Անցածը ես էի սկսել, Հա, չէ՞։ ոնց է։ Լիլիթ։ Լիլիթ։ Հա, ես եմ սկսում։ Շփվեք, ինչ թեմայից եք լավ, օրինակ կարող եք Սարոյին հարցնել։ Կա կրթություն, կա խոսում է հայ ֆիլմը և լեգենդներ, առասպելներ։ Լեգենդներ, առասպելներ։ Ինչ կուզես, Սարջան, ասա։ Ինչ բերենք մի հատ։ Դու ես գուշակելու։ Արի խոսում է հայ ֆիլմը։ Խոսում է հայ ֆիլմը, Բրավո, շատ ռիսկային է, ապրեք։ Մեկ րոպեն տրված է, գնացինք։ Խոսում է հայ ֆիլմը։ Այն որ հարսնացուն հյուսիսից անընդհատ որ պետքա տեղ գնան, այս մարդը անընդհատ ուշացնում է, բան անում։ Վայ, Որ ասում է, Ինչ է հագնում։ դե կոստյում, կոստյումս, Ինչն է որ ինչ պիտի։ կոստյումը պետք է գեղեցկացնի։ Այո, ճիշտ է։ Բրավո։ Կոստյումն է որ քեզ պետք է գեղեցկացնի, ճիշտ է։ Հաջորդ բառը։ Այն որ ոսկե ցլիկի մեջ որ բանա, այդ ստիպված է տալիս այդ հորթը, հետո ինչ Հորթ բառը օգտագործել եք, ցավոք սրտի, բայց ես ներում եմ այս անգամ, խնդրում եմ շարունակեք։ Հա, Այս անգամ ներում եմ։ ոնց չուզելով սենց տալիս է բան, հետո գնում է, ինչ է ասում։ Այ պետք է ասեք, խնդրում եմ էլ բառ մի ասեք, պետք է ասեք, որովհետև ես Ինչ է կոնկրետ ասում։ Մենք չենք կարող չէ ասել։ Տո օրինում է։ օրինում է, էլի չի հիշում։ Տո Ահա։ Լիլա, չի կարա ասի, հա։ Ստոպ, Միլիոնը ժամանակն տվի, ավարտվեց, միլիոնը։ ցավոք սրտի, այստեղ բառարմատները շատ հաճախ օգտագործվելու են, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ էլ եմ ասում, որը որ ներելի է, ես կներեմ։ Հորդ բառը ամեն դեպքում օգտագործվել էր, բայց դուք չգուշակեցիք։ Այս տեսակ հորդ տալ բառն էր օգտագործել իմիջիայլոց, տալ բառը։ Ուր աստեղ Այս տեսակ հորդ աղբերն աղբորը չէր տա, տալ բառը օգտագործվել է։ Դե լավ, չեմ։ Իսկ նախորդ բառը, որ գուշակեցիք, երկու միավոր վաստակեցիք, քեզ կոստյումն է, որ պիտի զարդարե։ Ծափարը երկու Գեղեցկացնում։ միավորի համար։ Հավասարվել ենք։ Հավասարվեցինք, հա։ Բավականին հետաքրքիր խաղաքարտ է, խոսում է հայ ֆիլմը, այնպես որ ես հորդորում եմ, որ ընտրեք, որովհետև մեր հայկական ֆիլմերը ամենալավն են ու թևավոր խոսքեր շատ կան, որ մնացել են մեր հոգում եւ սրտում։ Լյովա, արթնացեք քնից, ժամանակն է ընտրեք թեմա։ Շփվեք Սամվելի հետ։ Սամվել ջան, Ֆիլմերից։ ֆիլմերից ես ուզում։ Այո։ Արի կրթությունը։ Չէ, էլի, Էս ֆիլմերից։ անշառ է։ Ֆիլմերից ես ուզում, այո, արի կրթությունը։ Խոսում է հայ ֆիլմը։ Հա։ Խնդրում եմ բառարմատներից զգուշ լինել ամեն դեպքում։ Ահա։ Գնացինք, մեկ րոպեն տրված է։ Ոսկե ցլիկը ֆիլմից, նույն Միլիոնը, ֆիլմից ապրեք։ Ինչ է։ Միլիոնը տվի միլիոնը։ Չէ, պետք է մի քիչ Չէ, ավելի չէ։ ճիշտ ասեք։ Տենց հայկական երգեր կա, որ սկսում է տա գդա տի գդա տա գդա տա, ինչ արեցին։ Միլիոնը Հարսին- տարան, տարան, միլիոնը Ճիշտ է։ տարան։ Տարան միլիոնը տարան։ Այո, ճիշտ է։ Հաջորդ բառը։ Ասում է Ջիգարխանյանի կերպարն է ասում, հյուսիսից հա, Ջիգարխանյանի կերպարը չի ասում, բայց ոչ։ Կներեք, հա, չէ, հա, բայց ինքը չէ։ Հա, չէ, բացատրեք։ մի հեւ կապ չունի։ Ասում է որ ասում է ոնց որ Մարդուկին մի մարմին։ Արուս, եթե որ ասում եմ ես Արուսը էլ տեսա, ապրես։ Ինչպես։ որ ես Արուսն էլ հետ Այո, տեսա։ ճիշտ է, ճիշտ է, անցեք հաջորդ խաղաքարտին։ Չորս տղամարդ նստած են, երգ։ Տղամարդիկ, Երգ։ օճորքի մասն ես ասում, մի բանի Չէ, չէ, ինչ երգ է, որ չորս տղամարդիկ ֆիլմից Կարաս նստած են, երգես, տեսան։ նանա, կարաս երգես։ Նանա։ Քամին զանա, քամին զանա, զանա։ Ապրես։ Այո, ճիշտ է։ Ստոպ, ժամանակն ավարտվեց, հենց հիմա պետք է ասեք, բայց քամին զանա ինչ անի։ Պետք է դա ասեք։ Ճերմակ դոշը բանա։ Շնորհավորում եմ ձեզ, դուք վաստակեցիք 6 միավոր, ծափահարենք։ Լավ, ֆիլմերը նայած են։ Ես եմ։ Տեսաք ինչ լավ Բրավո, շատ բացատրեցի լավ եք երգով։ խաղում Թեման իրական։ Շնորհակալություն։ Լիլ, դու ընտրի։ Ֆիլմերից վերցրու, ֆիլմեր։ Okay։ Ֆիլմեր։ Ֆիլմեր չունենք։ Հա, մեկը Ահա, երգ խոսում է հայ է։ ֆիլմը, հա, Հա, հասկանալի։ հետո կերգես Okay։ ընթացքում, Ետ բան պետք է։ հնարավոր է, Պատրաստ ես։ Ահա։ Գնացինք, մեկ րոպեն տրված է։ Վայ։ 0199 ֆիլմից է, եթե չեմ Հա։ սխալվում։ Կարող եք ուրիշ ձև բացատրել։ Տեսնեմ խաղաքարտը։ Այո, կարող եք ուրիշ ձև բացատրել։ Օրինակ, ինչ 0199։ կենդանի այնտեղ գրված։ Աքլորը չէ, մյուսը։ Ահա։ Աքլորի մյուսը։ Հա։ Հա, ահա, դե այդ տենց մի հատ 0199-ից մի լավ տենց արտահայտություն։ մի հատ Ասում է, ես ֆրազա հո կա։ Ես հո Այ մարդ, ես հո հավ չեմ ընկնեմ ավտոյի տակ։ Այո, ճիշտ է, եւ հաջորդ բառը, հաջորդ բառը։ Բոլորին եմ օգտվել։ Էլի նույնից է, չէ՞։ Հաջորդը ոչ։ Չէ՞։ Հաջորդը ոսկե ցլիկից է։ Հա։ Օգնեմ, բայց էլ բան չեմ ասել։ Ամենահայտնի ֆրազան ոսկե ցլիկից։ Հա, ամենը։ Ամենահայտնիներից մեկն է, էլի տոպ, տոպ։ Այդտեղ Չեմ քշի։ Հանի մեր ֆերմայի Ճիշտ է, չեմ ասեք հաջորդ բառն, ասեք հաջորդ բառն։ Ստոպ, ժամանակն ավարտվեց։ Ցավոք։ Շատ լավն էր։ 4 միավոր վաստակեցիք։ Սամվել, դուք առաջին անգամ եք կարծես թեմա։ Այո։ Ճիշտ է։ Որ թեման կընտրեք։ Ֆիլմը։ Իս ինչ լավ, տեսեք ինչ լավ մա հայկական Բոլոր քարտերը տարեք ֆիլմ։ Աջակցում են։ Պատրաստ եք։ Գնացինք, 1 րոպեն տրված է։ Էլի ոսկե ցլիկից կապված է, գիշերը ինչ են անում մարդիկ։ Քնել։ Այո, այնտեղ արտահայտություն կա, որ Ճիշտ է։ Կարծես թե իր հետ կապ չունի այդպես ինչ որ արտահայտությունը։ Ես իմ համար քնած է։ Չէ, հա, բայց համարյա այդպես ինչ որ բան։ Հաջորդը։ Բացատրել։ Չեմ։ Խոշոր շահումից է հաջորդ բառը։ Երբ որ ինքը արդեն հոգնել է մեքենայից եւ ինչ է ասում, Ահ, ձրի եմ տալիս։ Հա, Ձրի եմ տալիս։ Ձրի եմ տալիս։ Հետո էլ ինչ եմ անում։ Նվեր եմ տալիս։ Ապրես տո։ Քեզ լինի։ Հա, հա, ճիշտ է, ճիշտ է, համարյա ճիշտ է, չէ, չկանք, առաջի բառը չեք բացատրի։ Առաջի բառը բացատրի ելը։ Բառերով հերթով բացատրի ուրիշ ձև, բարի։ Անհոգս ուրիշ ձևով։ Անդարդ։ Ճիշտ է։ Հիմա Անդարդ քնած էի։ Հա, Ահա, հիմա լավ է, ասես բա։ Հա։ Կարծես թե ինքը չէր կապ ունենում այդ ամեն ինչի հետ։ Ահա, կապ անդարդ։ Մեծյուն, Չեմ հիշում, ուրեմն չեմ հիշում ոնց։ Ստոպ, ասում եմ նենց էլ անդարդ քնել է, ոնց որ մեղավորը ես եմ։ Դուք վաստակեցիք 2 միավոր։ Լիլի, դուք առաջին ընտրել եք հենց Ոչինչ։ Խոսում է հայ ֆիլմը, արդեն չեք կարող այդ թեմայից օգտվել, ոչ ոք չի կարող, որովհետև դուք Ոչ ոք արդեն պետք է չի փոխեք կարող։ թեման։ Խնդրում եմ ուրիշ թեմա ընտրեք։ Կրթություն, այո։ Կրթություն թեման եք ընտրում, ես ձեզ տալիս եմ 1 րոպե, մաղթում եմ լավ խաղ, գնացինք։ Գրքի մեջ ինչ ենք դնում, որտեղը հիշենք։ Ինչ Թերթ չէ մյուսը։ Այն որ Թերթը ասում չէ են, մյուսը, ո՞րն է թերթի մյուսը։ այն որ Այստեղ է գրված եւ այստեղ։ Երկու ինչից է։ Փակել Չէ, ոյ, մեջը դնում ենք, որ տեղը չմոռանանք։ Հա, գիտեմ, բայց թղթից անունն բան եմ է, մոռացել։ ինչ Ինչա անունը։ Վայ, շատ է։ Հա, շատ է, չէ։ Լավ, այն որ ասում ենք, էս ինչի ն չի գրվում, ինչ ենք ասում։ Էս ինչ բառի ն։ Այն որ ասում ենք սխալ թեմա ենք ընտրել քո համար։ Հիշա, չէ, մի րոպե հիշա։ Հիշա չէր։ Չէ, բան եմ ասում հիշա։ Ուրիշ բառ բացատրեք։ Լավ, լավ, Դպրոցից որ գալիս ես, ուր ես գալիս։ Այդ ուրիշ բառ է։ Չէ, բայց լուրջ հիմա որ սենց լարված եմ, չեմ։ Ինչ են անում դասերից հետո երեխեքը։ Ինչ են դասան տալիս։ Տնային աշխատանք։ Տնային ուրիշ Աշխատանքներ։ Ուրիշ բառ։ Աշխատանքը ուրիշ ձև։ Տնային Տնային աշխատանք։ Չէ, տնային հետ հետ Գործի հետ Ավարտվեց։ Ստոպ։ Մի րոպե, տնային Տնային առաջադրանք։ առաջադրանք։ աշխատանք, տնային աշխատանք։ Մենք Առաջադրանք։ Հիմա փոխվել է Եվ առաջ։ Էջանիշ։ Առաջադրանք են տալիս։ Էջանիշ անուն էի ուզում հիշեի, բայց չեմ հիշում։ Գաղտնավանկի Գաղտնավանք այդ բարդ էր, այդ Էն բարդ էր։ բարդ էր։ Շնորհավորում եմ, դուք վաստակեցիք ուղղակի մեր ծափահարությունները այս անգամ։ Ոչ շրավ։ Կարող եք խաղաքարտը առանձնացնել, Լյովա ձեր հերթն է, ընտրեք թեման։ Կրթություններ եւ առասպելներ, Կրթությունն ուզում եմ լեգենդներ եւ խաղամ, լեգենդներ եւ առասպելներ։ Բացարձակ Խնդրում եմ այնքան ես, չեմ խնդրում վերցրել։ եմ ես։ Ոչ, ասեցի կրթություն։ Կրթություն։ Նյարդայնա, ես ուղղակի իմ կրթությունը Կարաս դաստիարակությունը թույլ չի տալիս, տղա։ Լո, վայ, Լեգենդները վերցրել։ Ներողություն, Լավ վերցրել։ ես Մեկ րոպեն տրված է, վայ, ասեք դեռ վերցրեք, գնացինք։ Մաթեմատիկա, հայոց լեզու, Հանրահաշիվ։ ինչ է տարբեր, ասում եմ, դու որ ինչն ես Առարկաներ։ սիրում, ապրել, Առարկա։ Ճիշտ է։ Բանը, Ինքը չի կամ կարդա։ բայ, Ստորոգյալ, չէ, այն որ ինչ ես բան անում։ ածանց, Մոտիկ է այդ բառը։ վերջածանց, նախածանց, Չէ, ած պահի, ածու շարունակ։ ածանցավոր, Չէ։ Ինչ անուն։ Ինչ անուն։ Լավ, անցեք ուրիշ Լավ, բառի։ աշխարա մեկ։ Աշխարա։ Լավ է, բարդ է, բարդ Գրություն, է։ աշխարհագրություն, գիր, Չէ, գրականություն, Այ բայ գիրը, գրագիր, գրել, գրա ու բանը, գրավոր, ու արա Վերջին բառը գոնե Ես քեզ բացատրեք։ ասում եմ, ընտրի առասպելները։ Վերջին բառը բացատրեք գոնե։ Վերջին ինչ է գրված Նայ, այնտեղ։ Ավետիսյան մարդը, չէ, Ավետիսյան մարդը, ով ճանաչում եք։ Պրծավ։ Ով է։ Չպրծած, պաս։ Ստոպ, ժամանակն ավարտվեց։ Մխիթարյան միաբանություն։ Մխիթարյան միաբանություն, ախր լիքը ձևով կարող եք Հա, բայց մեկ Վենետիկից կարող ենք մեկ չացա խոսել։ ու Այ վերջ։ դուրդ եկա, որ իմ հետ վիճեցիր, Այն չընտրեցիր ավելի վատ էր լեգենդները։ լինելու։ Շատ ափսոս։ Մեկ միավոր վաստակեցին, Դու ես, շնորհավորում եմ դու ձեզ ես։ Սարո և Լիլիթ։ Հետ եկան։ Մեկ միավոր, ընդհանուր առմամբ բան չի փոխվել ձեր կյանքում։ Սարո, ընտրեք թեման։ Կրթություն թե լեգենդներ ու առասպելներ։ Ինչ ես ուզում, դու Կրթություն ընտրի, դու։ ընտրեմ։ Հա։ Կրթություն։ Գնացինք, մեկ րոպեն տրված է ընկերներ։ Օ, որ ավարտում ես, ինչ են քեզ տալիս։ Ատեստատ, Չէ, չէ, համալսարանում։ Վկայական, Չէ, կյանքս։ Դիպլոմ, Այո, Ապրես։ ճիշտ է, դիպլոմ։ Դրսում են սովորում։ Չէ, այդ շատ սենց հայտնի սովորելու, Օքսֆորդ, չէ, մյուսը, Հարվարդ, չէ, չէ, մյուսը։ Մյուսը, այդ քաղաք էլ կա այդ առաջի բանով, Իսպանիայում։ Ինչ ու բարիք։ Ինչ ու բարիք։ Լավն էր։ Շատ։ Շատ էր ուղղակի։ Չէ, խեր, լավ, Բերք ու բարիք։ Մի րոպե, դասատուն որ պատմում է ու ասում է գրեք։ Թելադրություն։ Չէ, չէ, այն մյուսը որ Մյուսը։ Փոխադրություն։ Չէ, չէ, մյուսը։ Թելադրություն, փոխադրություն, այո, շարադրություն ճիշտ է։ Այն մյուս հիշե էդի որտեղ է։ Հերթով ասեցի։ Հերթով ասա, դրսում են։ Ավարտեց։ Բերքլի համալսարան։ Բերքլին, ասեի, Բերք ու բարիք։ Ասացի, Հա? բարիք, Շատ լավ ինչ հուշում ու էր, բարիք։ Թույն հուշում էր, բայց Բայց, բայց լավ հուշում էր, չէ՞։ Հա, շատ։ Հարսանիքից դրիկը երգես։ Ասեի Անպայման։ իրան, Ծափարենք։ Անպայման։ Երկու միավոր։ Բայց կարա էր, սա հերթով Հա, Օքսֆորդ իհարկե բան կարող ասեցի։ Հա, լավ է։ Հա, երկու։ 1200-ից երկու միավորը լավ է։ Ավելի շատ կարեք ուզում ասեմ, էլ։ Եզրափակում ենք երրորդ փուլը, ընկերներ, Սամվել։ Լեգենդներ եւ առասպել։ Պատրաստ ես։ Ասա։ Շատ լավ։ Մեկ րոպեն գնաց։ Լեգենդներ եւ առասպելներ։ Զևսի որդին էր, շատ ուժեղ էր, մուլտֆիլմեր կար, Դիսնեյն էր նկարել, երբ ինքը հաղթեց տիտաններին, կարողացավ փրկել գեղեցկուհուն։ Հա, գիտեմ է ով է, Սողոսը։ անունը պիտի ասես ոնց է սկսում, տանը չեմ։ Այո, Աստված իմ։ Բա, տես Անցեք լեգենդ։ ուրիշ բառի։ Մարդաձին։ Հա։ Գիտեմ, տեսել եմ։ Մարդաձին, ուրիշ ոնց էր իր անունը։ Վա, կախել է, եղեք կդրեք։ Գնաց, շարունակեք, մենք չենք տխրում, ես ինչ խաղ եք ցուցադրում։ Ասա։ Ասում։ Արքայի մոտ ովքեր են ծառայում։ Իր Սպիտակ զինվորները։ Բաները, ծառաները, Զինվորները արքայական ձիով։ ինչ են անվանվում։ Սպիտակ ձիով ինչ։ Ասպետ, Ահան, հիմա Ասպետներ։ սպիտակը ասես, դրա կա հակառակը։ սև, Չէ, ինչի Սևը մի քիչ ասպետ է։ ավելի բան, Մուգ։ վերամբարձ։ սև, Մթություն ավելի։ Ստոպ։ Ահա ժամանակ։ Խավարի ասպետը, Լևոն, Լյովա։ Հերկուլեսը։ 0 միավոր, 0 միավոր։ Այս փուլը երբևիցե ոչ ոք այսքան քիչ միավոր չէր վաստակել, բայց սա տխրելու առիթ չէ, սա ուրախանալու առիթ է, նամանավանդ ձեզ համար Լիլիթ եւ Սարա, որովհետեւ նրանք կարող էին ավելի շատ միավորների, ավելի շատ միավոր վաստակել ու ավելի մեծ, ինչպես ասում են, Առաջընթաց ռեզոնանս ապահովել։ ստեղծել։ Ռեզոնանս ստեղծել։ Լավ, եկեք գնանք եզրափակիչ, ես հնչեցնեմ ինչպես ավարտվեց։ Ուրեմն ամեն դեպքում այս փուլում 9-8 հաշվով հաղթեցին Լյովան եւ Սամվելը, եկեք ծափարենք 9-8։ Ոնց։ Իսկ ընդհանուր խաղի հաշիվն է Սարոն դժգոհ։ 30-33, հաղթում են Սամվելը եւ Լյովան։ 3 միավորի տարբերություն, ընկերներ։ Հիմա, Ոչինչ, ներում եմ։ ովքեր որ դիտել են մեր հաղորդումը, իսկ ովքեր են դիտել հիմա կիմանանք։ Ովքեր են դիտել հիմա, մի կիմանանք։ Ովքեր են դիտել։ Եզրափակիչը գիտեք ինչ է։ Գալիս է ամեն թիմից մեկական մասնակից, ով կմրցի հակառակորդի հետ։ Քանի որ հաշիվն էլ այսքան մոտ է իրար, պետք է լավ, ուժեղ մասնակից գա եզրափակիչ։ Ձեր թիմից Սարա ով կգա եզրափակիչ, խնդրեմ։ Դու կգաս թե Լիլիթը։ Լիլիթը։ Այո։ Հա։ Ինչ լավ տղա է, տեսեք զիջեց։ Այո։ Բրավո, Սարո, շատ լավ խաղի համար, շատ լավ երգելու համար, համար խոսք եք տվել Հա, ինձ հարսանիքին եք ուղարկում գալու։ եք։ Հա, դուք պետք է Լիլ, արտադրեք։ մենք նվեր ունենք ստանալու, հիշիր։ Շատ լավ է մոտիվացնում ձեր անձնական հոգեբանը։ Չէ, Լիլիթն է իմ հոգեբանը։ Հա։ Բա ուր ես ուղարկում ես աղջկան, դու պիտի գաս։ Դե չեմ։ Շատ լավ, Լիլիթը կմասնակցի եզրափակչում։ Ձեր թիմից ով կմասնակցի, իրանք հայացքներով արդեն շփվում են։ Հերկուլեսը հիշիր։ Սամվելը եւ Լիլիթը։ Այո։ Այո։ Եկեք ծափարենք Սամվելին եւ Լիլիթին։ Սամվելին եւ Լիլիթին, ովքեր կգան եզրափակիչ, շնորհակալություն հայտնենք Լյովային եւ Սարոյին լավ խաղի համար։ Գնացինք։ Հիմա մի գնացեք, նստեք, այ մարդ, գնանք եզրափակիչ։ Գնացինք։ Հա, մենք մնում ենք։ Դուք մնում եք, մենք գնում ենք, ձեր ցավը տանում։ Գնացինք եզրափակիչ, տեսնենք ինչպես հանդես կգան։ Շատ լավ պայքար է 30-33, առայժմ արշավում Սամվել ենք, բայց եզրափակչում ամեն ինչ կարող է փոխվել։ Գնացինք։ Ընկերներ, մենք հասանք եզրափակիչ, խաղում են Սամվելը եւ Լիլիթը, շատ ապրեք, որ հասաք եզրափակիչ եւ ձեր խաղընկերներին ճանապարհեցիք տուն շատ արագ կերպով։ Հաշիվն է 33-30, առայժմ մի փոքր առավելություն ունեն Սամվելենց թիմը, բայց եզրափակիչը թույլ է տալիս 20 միավոր վաստակելու։ Իմիջիայլոց արդեն հասել ենք բաղձալի պահին, դուք կարող եք տեսնել մեր նվերները այստեղ դրված, որից երկուսը այսօր լինելու է հաղթողինը։ Այլ կերպ խաղն է այստեղ դրված, որը մեր առաջին փուլի խաղն է, շատ ջերմ, հետաքրքիր, տեմպ պահանջող խաղ է, որը որ վստահ եմ, որ մենք ամեն օր խաղում ենք, երբ ժամանակ ենք ունենում։ Հաջորդ խաղը սեր խաղն է, որը որ երեկոները կարող է ավելի ջերմ դարձնել եւ ավելի համարձակ մի փոքր, այնպես որ իմացեք, որ սենց խաղել ունենք, եւ խոսքի մեջ խաղը, որը մեր եզրափակիչ փուլի խաղն է, հենց կոնկրետ այս խաղն է, որը պահանջում է համակ ուշադրություն, արագ կողմնորոշվելու ունակություններ եւ իհարկե ճիշտ պատասխաններ, բնականաբար, կարճ ժամկետում։ Այնպես որ այսպիսի հրաշալի խաղեր են սպասվում հաղթողին։ Ես հնչեցնեմ մեր եզրափակչի կանոնները ու սկսենք։ Եզրափակիչ, խաղում ենք խոսքի մեջ։ Մասնակիցների համար հնչելու են հարցեր որոշակի նախապայմանով։ Ամեն անգամ պատասխանելու իրավունքը տրվում է այն մասնակցին, ով առաջինը կսեղմի կոճակը։ Եթե կոճակը առաջինը սեղմողը չի կարողանում պատասխանել, պատասխանի իրավունքն անցնում է մյուս մասնակցին։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանը 2 միավոր է։ Ընդհանուր առմամբ պարզ է, վստահ եմ, կանոնները, խնդրում եմ ուշադիր լինել, արագ կողմնորոշվել ու մինչև ձեզ չնայեմ, չպատասխանեք, օդի մեջ, ինչպես ասում են, պատասխաններ չհնչեցնեք, դա կհամարվի կանոնների խախտում։ Պատրաստ եք, ընկերներ։ Այո։ Շատ լավ։ Գնացինք առաջին հարցը։ Խնդրում եմ ձեր ուշադրությունը։ Գույն կամ երանգ, որի մեջ 2 Ա տառ կա։ Մանուշակագույն։ Մանուշակա, մանուշակագույն։ Ճիշտ է։ Շնորհավորում ենք, դուք ունեք 2 միավոր։ Հաջորդ հարցը, գնացինք։ Զգացմունք կամ զգացողություն, որը սկսվում է Հ տառով։ Հուզմունք։ Հույս։ Հույս, որտեվ նախ առաջինը Լիլիթն է սեղմել եւ ճիշտ պատասխան, խնդրում եմ տեղից չհնչեցնել։ Մինչեւ ես չնայեմ ձեզ, խնդրում եմ պատասխան չլինի, ճիշտ պատասխան, հույս, այո։ Հաջորդ հարցը, Սամվել, գնացինք։ Ծաղիկ, որի անվան մեջ շ տառ կա։ Շուշան։ Ճիշտ է, բրավո։ Արդեն բարդանում է ձեզ համար։ Շատ։ Հաջորդը, համով բան, որից երբեք չես հրաժարվի։ Տոլմա։ Ճիշտ է, առաջինը սեղմեց Սամվելը, տոլմա ոչ ոք չի կարող հրաժարվել։ Չհրաժարվեք տոլմայից։ Գնացինք։ Թանգարան Երևանում, որի անվանումը սկսվում է Մ տառով։ Մարտիրոս Սարյանի թանգարան։ Այո, ճիշտ է, բրավո, հասցրեցիք։ Շատ արագ է կողմնորոշվել, Լիլիթ։ Հաջորդ հարցը։ Հայտնի դերասան, ում անունը եւ ազգանունը սկսվում են նույն տառով։ Սոս Սարգսյան։ Բրավո, բրավո, Սոս Սարգսյան։ Շատ արագ Ես էլ կողմնորոշվեց։ Մհեր Մկրտչյան Շատ։ պետք է ասեի։ Մհեր Մկրտչյան, այո։ Կարող եք, շատ լավ հարցերի միջայլոց։ Գնացինք հաջորդ հարցը։ Մասնագիտություն, որի մասին երազում էիր փոքր ժամանակ։ Ոսկերիչ։ Չեմ հավատում, ոսկերիչ է երազում դառնալ։ Ես փոքր տարիքում գիտեի ոսկերիչները լիքը ոսկի ունեն։ Բայց լավ երազանք է։ Օրինակ դուք ինչ եք երազում դառնալ, Լիլիթ, փոքր ժամանակ։ Դե տենց 3 տարեկանից նվագում էի, շանսերը մեծ Շանսերը չէին, մեծ ուրիշ չէին։ բան։ Մեկը երաժշտական աշխարհում եք լինելու, այնպես որ կարծում եմ բոլորս էլ հասել ենք մեր երազանքներին, մանավանդ դուք, Սամվել։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը, գնացինք։ Տարվա ամիս 5 տառանի։ Մայիս։ Ճիշտ է։ Լիլիթը հասցրեց ավելի արագ։ Հաջորդ հարցը։ Ինչ որ բան մարզասրահում, որը սկսվում է Պ տառով։ Պարկ։ Լույս անջատվեց։ Պարկ։ Պարան։ Պարան, ճիշտ է։ Սամվելը ճիշտ պատասխանեց եւ վերջին հարցը։ Պատրաստ եք։ Այո, դե։ Գնացինք։ Քաղաք Հայաստանում երկվանկ։ Վանաձոր։ Վանաձոր, դա Երկվանք, եռավանկ է։ վայ։ Երկվանկ։ Չունեք պատասխան, Լիլիթ։ Չեմ կարող էլ տալ։ Ոչ, չեք կարող, արդեն երկուսդ էլ պատասխանի իրավունք չունեք։ Ավարտվեց եզրափակիչը, ծափահարում եմ ես ձեզ, սիրելի ընկերներ, շատ լավ խաղի համար։ Սևան։ Գյումրի, օրինակ, Այո, կարող էր Գյումրի։ լինել Կապան, Կապան, ես ուս Մեղրի։ Այո, Ցավոք, ցավոք։ այո։ Շատ լավ ընկերներ, շնորհավորում եմ ձեզ լավ խաղի համար, լավ եզրափակիչ էր, իսկապես լավ խաղացիք, սենց արագ եք կողմնորոշվում։ 18 հաշվով եզրափակչում առջևում էին Լիլիթը եւ Սարոն 18 հաշվով, իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 40-41։ Հաղթեցին Լյովան եւ Սամվելը։ Այո, ընկերներ, ես անկեղծ ասած գիտեի դուք եք հաղթել, Լիլիթ, բայց Ես էլ էի տենց մտածում։ այո, այո, շատ լավ Մեծ նվերները հույս էր։ տարաք, բայց Այս լավ վերջինը խաղ։ որ ասեի։ Այո, այ ինչքան Գոնե մտածեցիք։ ոչ Շատ ոքի հեշտ հարց էր կլիներ, իրականում։ Շնորհավորում եմ ձեզ, Սամվել, ձեզ Շնորհակալ եմ եմ շատ։ շնորհավորում իսկապես լավ խաղի համար։ Եզրափակչում, ինչպես ասում են, պարզ երես դուրս եկաք, պարզ ճակատ դուրս եկաք։ Այսօր նվերներ տուն կտանեն Սամվելը եւ Լյովան։ Բայց մենք Լյովայից տուն պետք է գնանք, այնտեղ կխաղանք այդ խաղերից Նենց որ։ կօգտվենք։ Երկու խաղ կարող եք ընտրել, Սամվել, ես գիտեմ դուք ունեք լիքը երկրպագուհիներ։ Ունեք արդյոք ընկերուհի հիմա։ Ձեր սիրտը Այս պահին իմ սիրտն ազատ է։ Ազատ է։ Իսկ կարող է մյուս պահին զբաղված լինի և սեր խաղը ամեն դեպքում պետք լինի Եվ ձեզ։ հենց դրա համար էլ ես կվերցնեմ այդ խաղը։ Ձեզ համար։ Իմ համար, այո։ Այո, տա Աստված դրա հետ մի հատ էլ լավ աղջիկ գա ձեր կյանք։ Այո։ Սեր խաղի Իսկ մենք հետ։ իրավունք ունենք հակառակորդ թիմին ինչ-որ խաղ մեր երկու խաղերից մեկը նվիրելու։ Իհարկե, նայեք, ինչ լավ տղա է։ Ուրեմն եկեք Աչքերից երևում էր, է։ Ապրես։ Եկեք խոսքի մեջը, քանի որ մեր վերջին փուլի խաղն էր, որտեղ մեր հակառակորդ թիմը հաղթանակ ունեցավ, հենց այդ խաղն էլ նվիրենք իրենց։ Ընկերներ, ես շոյված եմ, ուղղակի այսպիսի հյուրեր են մեզ պետք։ Տեսեք ինչ լավն, եկեք ծափահարենք Շատ, Սամվելին։ շատ, շատ։ Սամվել, շատ ապրեք, շատ Դուք ապրեք։ Իսկական ջենտլմեն, Այո։ խոսքի մեջը կնվիրենք ձեզ, սեր խաղը կնվիրենք ձեզ, իսկ Լյովային ոչ մի բան։ Այո, շատ դաժան Ինչպես ասվեց Լյովայի միշտ։ համար։ Շնորհավորում եմ ձեզ, մերսի, որ իմ Շնորհակալություն։ հյուրերն եք, շատ լավն Ձեզ եք, դուք շնորհակալ։ շատ լավ խաղացիք։ Ես ձեզ մաղթում եմ, որ լիքը խաղաք, այլ կերպը, սեր խաղը, խոսքի մեջը, զիլզառը, մենք լիքը խաղեր ունենք, որ կարող եք վայելել ընկերներով։ Շնորհակալություն, որ իմ հյուրերն եք։ Իսկ դուք, սիրելի հեռուստադիտողներ, կարող եք անջատել հեռուստացույցը, բայց չանջատեք այս լուսավոր պահերը։ Կարող եք գնալ հեռուստացույցի դիմացից, բայց չգնաք մեր սիրո տաղավարից։ Կարող եք բաց թողնել մեր հաղորդումը, բայց բաց մի թողեք մեր հաղորդման կրկնության աղավնին։ Կարող եք մոռանալ մեր հաղորդման հյուրերին, բայց չմոռանալ ինձ։ Ու ընդհանրապես, եկեք դուք բան մի արեք, այդպես նստած մնացեք, մեկ ամիս շաբաթից հանդիպելու ենք։ Տարոն Իսպիրյան հատուկ առաջին ալիքի համար։ Եթերում այլ կերպներ կհանդիպենք հաջորդ ուրբաթ լեզու կապում կա։ Շնորհակալություն ընկերներ, շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ապրեք։